Հիմա սկսվում է։ Մեկ այնքան բացակամն է, ոչինչ, մի հատ էլ միաձուլվում է։ Բացակամների մասին մի մտածի։ Բողոքականները գիտես ոնց են նայում, երբ որ սուրբ դիսկը կարդում են, տակը չեն նայում, հարգելի բացակայնություն։ Ձեր բացակայնությունը հարգելի է, այո։ Այո, այո, հիվանդ է ծախսում։ Հա, դե որ դուրս գա զրուցենք, էլի, տեսնենք ինչ հիվանդություն։ Պայմանապես։ Շնորհակալություն։